Այս կադրերը մեծ այրումի դպրոցի աշակերտուհի Լյուդմիլան է նկարահանել ու հրապարակել Facebook սոցիալական ցանցում, փորձելով պատկան մարմինների ուշադրությունը հրավիրել խնդրին։ Անձրևոտ օրերին դպրոցի բոլոր անգամ առաջին հարկի դասարաններում դույլեր են տեղադրված։ Գետակ էր գնում և երեխաների մտքի թռիչքի ականատեսը եղան, ավակներ էին պատրաստել և այդ գետակի մեջ էին դրել։ Ապշեցի իրականում, չնայած արդեն 11 տարի սովորում եմ այս դպրոցում ու սովորականը, այնուամենայնիվ համարձակվեցի, նկարեցի և տեղադրեցի ինտերնետում, ճիշտ ասած չէի մտածում, որ այսքան մեր ձայնը կբարձրանա, կհասնի միջև մարզպետարան։ Արձագանք իսկապես եղել է այսօր մեծ այրումում, սպասվում է հանդիպում քննարկում դպրոցի խնդիրների շուրջ։ Համայն կապետարանի կողմից ունենք նախաձեռնություն, որ աշակերտների հետ այսօր մենք պետք է կլոր սեղանի մասնակցենք, որտեղ որ կներկայացնենք ծրագիր բերող անձանց, որ մենք ունենք հրատապ խնդիր, ընդամենը մեր տանիքը, եթե նորոգվի, մենք ներքին աշխատանքները կարող ենք աստիճանաբար կարգավորել։ Իսկ իրավիճակը դպրոցում այսպիսին է՝ դույլերով ու տարբեր տարաներով, առանց մանրահատակի դասասենյակներ, խոնավ պատեր։ Վատ վիճակում գտնվում է այս մի դասարանը, մեկ էլ ունենք մի հատ մեր սենյակ, այդ արդեն մյուս կորպուսում, նա օրինակ այստեղ մենք ստիպված սելոֆաններ ենք ասենք փակցնում, որ ասենք անձրևի ժամանակ, տեսեք, եթե պատով հոսում ա, մենք տակին դույլ ենք դնում, տակին շոր ենք փռում, որ երեխաների համար այդ խոնավությունը փորձենք կանխարգել։ Դասարանների խոնավ պատերը չորացնելու և երեխաների առողջությունը չվտանգելու նպատակով անգամ գարնանը դասասենյակներում վառվում են վառարանները, իսկ աշակերտները երազում են նորոգված դպրոց ունենալու մասին։ Հատկապես գարնանն ու աշնանը ամբողջ ջուրը տանիքից կաթում, սաղ դասարանը ջուրա լինում, մեր միակ մխիթարանքն էլ ենա, որ դուրս են գալիս այս դասարանից ու գնում ենք ուրիշ դասարան, հուսով ենք, որ մի քանի տարի անց մեր դասարանը ավելի գեղեցիկ կլինի ու սիրում ու մենք մեզ հաճելի կլինի այս դասարանում սովորել ավելի լավ ու գերազանց։ Դպրոցի խնդրի վերաբերյալ գրառումը տարածելուց բացի տեղում իրավիճակին ծանոթանալու է եկել նաև համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության համայնքային համախմբող Նոնա Խաչատրյանը։ Որոշեցի, որ իմ ընկերներին, իմ պատգամավոր ընկերներին, ովքեր ում ես ընտրել եմ, խնդրեմ, որ հարցին հրատապ լուծում տան կամ արձագանքեն գոնե պատկան մարմինները, ովքեր պետք է զբաղվեն այս հարցով, հրատապ լուծում տրվի։ Տնօրենի խոսքով դպրոցի պահպանության համար նախատեսվող գումարը չի բավականացնում տանիքի նորոգման համար, ուստի ակնկալում են այսօրվա հանդիպման ընթացքում քննարկել պետական աջակցության կամ այլ ներդրողների կողմից գումար տրամադրելու հարցը։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։